Ինչ որ դրամատուրգություն բարձր է։ Հմ։ Դե։ Բայց ինչի՞ պետք ավատ լինի։ Չգիտեմ, ի՞նչ է եղել։ Ոչ մի բան, ուղղակի։ Ամ ինչ լավա, որ դու կաս, իմ սիրուն մամա։ Հիմա է։ Նա վերջացրու։ Դե գնամ փոխվեմ իջնել։ Նավ էլի։ Վայ մամ, բա դու ասում էր ինձ վստահում ես, որ ես խելոք աղջիկ եմ։ Ես էլ եմ քեզ վստահում, արևոր։ Դե գնացի։ Յոթ հազարը կտամ բուշ քրոջը, որ յոթ որ մամայի սրսկի, մոտս մնումա 2300 դրամ։ Աս աղջիկ ջան, ինձ մի հատ կատ տվեք, հա։ Հետո։ Մի քիչ կարակ։ Ինչքան։ Դե մի այսքան կտոր։ Այսքան լավ է։ Հա։ Մեկ էլ հավի բուդ, հա, բայց մեծ չլինի, հա, փոքր։ Իսկ կտորը լավ է։ Հա։ Շաքարավազ է, հա, մի քիչ։ Մի քիչ ինչքան։ Դե մի մի կիլո։ Կես կիլո։ Կես կիլո։ Շուտ կգաս բալես։ Հա մամ ջան, գտնում մի քիչ նստենք գանք։ Լիզայի մամային էլ կբարևես։ Անպայման։ Շատ սիրուն ես։ Չես անում մամա։ Մի հատ նախ զգուշ կլինես, հետո էլ մի հատ ասա։ Կոնկրետ ժամ ասա, երբ ես գալու։ 11-ին։ Ուշ չի մարիր։ Մամ, նա ժամ 6-ն 11-ին կգա։ Ի՞նչն է ուշ։ Լավ գնա։ Զգուշ կլինես ծովը տան։ Լավ գնա, գնա։ Գնամ կոֆեից նայեմ։ Մամ համովա։ Չտ համովա ապրես բալես։ Դու ապրես, որ ուտում ես։ Հիմա տեղերով փոխվել ենք։ Ես եմ քո երեխեն դարձել։ Իս դուր է գալիս այդ դերը, բայց կարևորը ինձ լսում ես։ Հիվանդացակ ես գցեցի կրակը բալես։ Հե մամ, լավ էլի։ Այդ տեսնես, որ շուտ կարողջանաս։ Ոչ մեկ չի մտածում, որ հիվանդանա։ Ուղղակի տենց ստացվում է, բայց դու շուտ կարողջանաս, մենակ մի նեղվի։ Վարչացրեցիր։ Հա, բալիս ապրես։ Դե գնա պարկի, դու ես էլ մի քիչ դասանեմ։ Նամ պարկեմ։ Մամ բուշկույրը ասեց, որ հանկարծ մեջքի վրա չպարկես։ Լսում եմ, պրոֆեսոր ջան, լսում եմ։
Thank you.